դիմակներից։ Դիմակներ չեն կրում, բաց տարածություններում, երբ որ փողոցով քայլում ես, հատկապես ես մեր Երևան քաղաքի ծայրամասերում, մեր շրջաններում, տեսնում ենք, որ քաղաքացիները իրենց առողջությունը վեր են դասում եւ չեն պատրաստվում դառնալ ինչ-որ խմբակի թիրախավորման առարկա կամ հետազոտությունների օբյեկտ։ Սա շատ լավ է, կամ իհարկե նաև քաղաքացիներ, ովքեր շարունակում են կրել առանց հասկանալու ինչումն է խնդիրը։ Բազմաթիվ հարցեր են բարձրաձայնվել, ես ուզում եմ մի հարցի վրա կենտրոնանալ դիմակների հետ կապված, որի մասին շատ քիչ է խոսվել, այն էլ խոսվել է իմ կողմից։ Սիրելի հայրենակիցներ, դուք գիտեք, որ ես սիրում եմ ամեն ինչը ներկայացնել, որպեսզի դուք ինքներդ կարողանաք ձեզ հարցեր տալ եւ մտածել։ Եվ այս թեման նույնպես դրանցից մեկն է։ Տեսեք, շնչառական համակարգը թոքերը իրենք ոչ միայն ունեն թթվածնով օրգանիզմը հագեցնելու ֆունկցիա, այլ նաև ունեն մարմնի ջերմաստիճանը պահպանելու, կարգավորելու ֆունկցիա։ Ինչպես է դա աշխատում, հա? Դուք ինքներդ նկատել եք, որ սառը օդում ավելի լավ եք ձեզ զգում, ավելի առույգ եք ձեզ զգում, շոկին ավելի թույլ եք զգում, կարող է որոշ մարդկանց մոտ նույնիսկ շոկի ջերմաստիճանը բարձրանալ մարմնի։ Ինչու է դա տեղի ունենում։ Սա շատ նման է մեքենայի համակարգին, սառեցման համակարգին, երբ որ շարժիչը աշխատելով, տվյալ դեպքում շարժիչը մեր սիրտն է, ուրեմն շարժիչը աշխատելով տաքացնում է մեքենայի այդ ներքին այրման համակարգը եւ անհրաժեշտ է սառեցման համակարգ, հա, որը գիտեք, հա, ջրի շրջանառության կամ, չգիտեմ, այնտեղ անտիֆրիզ եւ այլն շրջանառության միջոցով է տեղի ունենում։ Նույնը թոքերում է։ Երբ որ արյունը շրջանառվում է մարմնում այդ շրջանառության մեջ եւ այնուհետեւ գալիս շրջանառվելու փոքր շրջանառությամբ, որն անցնում է թոքերով, օդը, որը ներթափանցում է մեր թոքեր, սառեցնում է այդ արյունը։ Հետևաբար մենք ունենում ենք կայուն 36, մարդիկ կան 37.2 աստիճան ջերմություն։ Սառը օդում դա ավելի հեշտ է տեղ ունենում եւ հետեւաբար մենք ավելի լավ ենք մեզ զգում։ Տաք օդի պայմաններում, հատկապես երբ ջերմաստիճանը բարձրանում է 36.6 աստիճանից, հա օրինակ հիմա 40 այսօր չէ, բայց այս օրերին 41 աստիճանի էր նույնիսկ հասել, շատ դժվարանում է մարմնի ջերմաստիճանի կարգավորման ֆունկցիան։ Երբ որ դուք կրում եք դիմակներ, ձեր արտաշնչած օդը, որը տաք է արդեն, նորից դուք ներշնչում եք։ Հետևաբար այսպես անդադ տաք օդ ներշնչելով դուք եփում եք ձեր թոքերը։ Վաղը մյուս օրը, երբ որ դուք կունենաք լրջագույն խնդիրներ, թոքերի լուրջ հիվանդություններ, որոնց բուժման համար հնարավորություններ չեն լինի, ընդհանրապես բուժման եղանակները հետազոտված չեն լինի։ Հայաստանը այդ հնարավորություն չի ունենա։ Դուք այդ ֆինանսական հնարավորություն չեք ունենա։ Ոչ մեկ ձեզ օգուտ չի տա։ Ձեր երեխաներն էլ կկանգնեն փաստի առաջ, որ իրենց ծնողներին չեն կարողանում օգնել։ Ավելին, ձեր երեխաների թոքերն եք այսօր դուք խաշում, վաղ այսօր դուք ոչ մեկից չեք կարողանալու ոչինչ պահանջել։ Հետևաբար, որպես բժիշկ, ես հերթական փաստն եմ ներկայացնում, որ չի կարելի կրել դիմակ։ Մեր մյուս բանախոսները, որ դիմակների մասին խոսեն, մենք էլի թեմաներ ունենք։ Շնորհակալություն հարթակը տրամադրելու համար։ Ուղղակի ես կասեմ, ես ուզում եմ կոչ անեմ մեր հայրենակիցներին, այս դիմակ կրելով ոնց հասկանում ենք, ոնց տեսնում ենք, դիմակ կրելը ոչ մի օգուտ չի տալիս, որովհետև նշեմ նաև, որ դիմակ կրելով ոնց հասկանում ենք, հիվանդների քանակը չի պակասում, գնալով ավելանում է, այսինքն այստեղից մենք եզրակացություն ենք, հանգում ենք այն եզրակացության, որ դիմակ կրելը օգուտ չի տալիս, առավել ևս վնասում է առողջությունը։ Նաև հետագայում կառաջացնի թոքերի քաղցկեղ, որտեղ ինչու են անընդհատ շեշտում, որ երկրորդ փուլ է գալիս, աշնանը կունենանք երկրորդ փուլը, այսինքն եթե մենք դիմակները շարունակում ենք կրել այս շոքին, ուստի հանգում ենք այն եզրակացման, որ կունենանք աշնանը այն հիվանդները, որ թոքերը թեպետ ունեն թթվածին շնչելու շատ կարիք, դիմակները կրելով մենք ունենում ենք այսինքն խնդիր, թոքերը չի շնչում այդ թթվածինը, մենք ունենում ենք խնդիր, ուստի կբազմանան հիվանդների քանակը, դրա համար կոչ եմ անում իմ հայրենակիցներին, որ այս դիմակները վտանգավոր են առողջությանը եւ ոչ թե օգտակար։ Այսինքն
նաև կոչ եմ անում Նիկոլ Փաշինյանին եւ համապատասխան բնակավարում աշխատող բոլոր այն անդամներին, որոնք ստիպողաբար ժողովրդին գրել են տալիս այն դիմակները, որոնք որ վնասում են եւ ոչ թե օգտակար են։ Դրա համար դիմակներից բացի մեծ խնդրանքս ժողովրդին պետք է պայքարեն իրենց առողջության համար, իրենց երեխաների, իրենց ընտանիքների առողջության համար, որ ներկա պահին այս դիմակները վնասում են առողջությանը, փակելով թթվածինը իրենց օրգանիզմում, իրենց թոքերի շրջանառության համար կասեի նաև կոչս ժողովրդին, որ այս ամեն ինչը թեպետ ես բժիշկ չեմ, Ոչ, որպես քաղաքացի, որպես մարդ, ով գրել է դիմակ, գրել դիմակ։ Իհարկե, այս դիմակ գրելը օգտակար չի առողջությանը։ Ես ուղղակի մի քիչ հուզմունքս եմ ուզում արտահայտեմ, որովհետև արդեն բոլոր ժողովրդի մոտ արդեն այս ոստիկաններին տեսնելով, արդեն այս ամեն ինչը մարդկանց մոտ ոնց որ հոգեկան ստրես է առաջացնում, թեկուզ եւ այն փաստը, որ աղջիկներին բռնի ուժով տանում են, ծեծի են ենթարկում, չգիտես ինչ բռնի ուժեր են կիրառում ժողովրդի նկատմամբ զուտ դիմակի համար։ Տպավորությունն այնպես է, որ երկրում էլ հանցագործներ գոյություն չունեն, մենակ դիմակ չկրողներն են հանցագործներ, եւ սա ուղղակի անտրամաբանելի է։ Չեմ կարողանում հասկանամ, ինչպես բոլոր ժողովուրդը արդեն վախի, ստրեսի, որտեղ ոստիկան են տեսնում, արդեն ստրեսի են ենթարկում, չի կարելի նման բան անել, չի կարելի ժողովրդին ստրեսի ենթարկել, տպավորությունն է, որ երկրում կյանքը վերացել է, դուրս ես գալի հրապարակ, ոնց որ կյանքը մեռած լինի, ժողովուրդը բոլորը տխուր, չգիտեմ, այնքան փաստեր կան, այնքան արդեն չգիտես որի դեմ պայքարես, երկրում ինձ մի հատ խնդիր է առաջացել, չգիտես արդեն որտեղից սկսես, որտեղից վերջացնես, բոլորը շատրվաններն անջատած, ինչը որ կարա թթվածին արտադրի, ժողովրդին թարմ օդ մատակարարի, ծառերն են հատում, չգիտես ինչի, որը որ իրոք թթվածին է արտադրում, փակում են ամեն սահմանափակումներ են առաջացնում ժողովրդի համար, փակում են բոլոր օգտակար ամեն ինչը, խոսքս ուղղում եմ Նիկոլ Փաշինյանին, հարգելի Նիկոլ Փաշինյան, մինչ այն, որ դուք սահմանափակումներ եք առաջացնում ժողովրդին, ամեն քայլերով, ամեն փաստերով ժողովրդին մեղադրելու համար, ավելի լավ է դուք առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին ճնշեք, որպեսզի ժողովրդին կոնկրետ բուժում նշանակի, ոչ թե ավելանում են ավելի շատ հիվանդների թիվը, հիվանդների քանակը դիմակ կրելով, վիրուսը չի վերանում, մենակ դիմակ կրելով խնդրի հարց չի դա խնդրի լուծում չի, ուստի կոչ եմ անում ժողովրդին եւ իրենք պայքարեն եւ կոչս խնդրանքով եմ ներկայացնում բոլոր այն ուժերին, ովքեր առնչվում են կառավարության հետ, իրանք նույնպես իրենց դիմումներով, իրենց հայցերով առաջ քաշեն այս խնդիրը, ներկա պահին մեր երկիրը գտնվում է պատերազմական վիճակի մեջ, ելնելով այդ իրավիճակից, մենք չենք կարողանում երկրում ինչ-որ հարց բարձրացնենք, քանի որ կսրվի եւ երկրի վիճակը եւ ներսից եւ դրսից, առաջինը, ուստի կոչ եմ անում այն ուժերին, որոնք որ իրավասու են, որոնք որ կարող են պայքարել այդ հարցի շուրջ, եւ ծնողներին, եւ ժողովրդին, եւ համապատասխան ուժերին, կոչ եմ անում, որ իրանք էլ պայքարեն այս հարցի շուրջ, ժողովրդին սահմանափակումները վերջ տան այս սահմանափակումներին, ավելի լայն ծավալով բժշկական ավելի լավ ծավալով աշխատեն, որպեսզի այս բժշկական խնդիրները հիվանդների քանակը կրճատվի, ոչ թե գնալով ավելանա, որովհետև ոնց հասկացանք, այս դիմակները օգտակար չեն, ավելի վնասատու են, քան օգտակար, որովհետև էլի եմ ասում, էլի եմ շեշտում, հիվանդների քանակը գնալով ավելանում է,
մենք ոչ մի լավ բան չենք տեսնում։ Շեշտեմ նաև ինչի համար է, եթե այս ամեն ինչը նախատեսված չէր նախորոք, ինչի համար է համալիրում այսպիսի գոսպիտալացված տեղեր բացվել, ինչ գիտեք, եթե դուք նախապես պլանավորած չէ, վիրուս, մենք ինչքան գիտենք, ավելի վատ վիրուսներ ենք ունեցել երկրում, ավելի վան կոնկրետ անցած տարվա գրիպը, որ ամեն երկրորդ, երրորդ մարդ գրիպով էր տառապում, ինչու համաճարակ չէիք հայտարարում, ավելի վատ ախտանշաններով, մարդկան մինչև 15 օր հիվանդանում էր այդ վիրուսով և ոչ մի բուժում չէին նշանակում, ոչ մի համաճարակ չէին հայտարարում, բոլորի մոտ կարծիք է կազմվում, որ սա ինչ-որ սենց համատարած ոչ մի անգամ սենց բան չի եղել, որ ամբողջ աշխարհով մեկ համատարած սենց վիրուս հայտարարվի։ Խոսքս փոխանցում եմ Նարեկին, եթե